Sinle beraberim. Nahort karabaruçan zamanak vargava çayistana nerkasres nahagit nayab bütçeyi maraçar kvorayt ne basta dervi nayab çashkatok mayrerin. Ay zamanak mer nahazer nütüne vorakvet populizm. Yes urakhem vor populizmi beraberar ays karabaruçan gnehatakan nere vera nayvelen. Yes paşpanum em bolor en kanan sovker dursen yeker iren tiravunk nere paşpanelu hamar. Bat mek piti linen kankert yev piti haskanak vor esteg nayab lrjagun khntish ka. Orinak shatere irents chen կարող թույլ տալ, ասենք լինել ֆինանսների նախկին նախարար եւ իրենց կանանց դեկրետ ուղարկելուց տասնյակ միլիոնավոր դրամների գումար դուրս գրել։ Շատեր իրենց չեն կարող թույլ տալ լինել արտոնյալ եւ գործարքի մտնել տարբեր գործատուների հետ իրենց վերջին 1 տարում բարձր աշխատավարձով աշխատանքի գնալու եւ ինչ որ անտրամաբանական հոնորարներ եւ հավերավճարներ ստանալու արդյունքում ստանալով հսկայական գումարներ պաշտպանելով կանանց իրավունքը ովքեր իրապես արդար գտնում են որ պիտի պաշտպանի իրենց գումարը մենք ո՞նց ենք լուծելու այս խնդիրը որտեղ բոլորս էլ հասկանում ենք որ այստեղ լրջագույն նաեւ այո կոռուպցիոն ռիսկ կա Շատ արտոնյալներ վերջին 1-2 ամսում գործարքի մեջ են մտնում տարբեր գործատուների հետ, ստանալով բարձր աշխատավարձեր եւ անտրամաբանական հոնորարներ, որի արդյունքում ստանում են ինչպես ֆինանսների նախկին նախարարի կինը, օրինակ 20 միլիոն դրամ գումար։ Այս խնդիրը ո՞նց է կարգավորվելու։ Շնորհակալություն։ Որս 5 տարվա պատմություն ունի, այնպես որ այդպես մի արեք, մեկ օրնաց երկրյատել ենք դարձա 4-5 տարում կնարկել։ Առաջինը, երկրորդը պարոնախարարի իակեք պատասխանը հարցին, բայց կարծում եմ սա բյուջեի հետ կապ չունի այս հարցադրումը։ Մենք լսումներ արել ենք, դուք կարող եք լսումներին հարցադրումը բարձրացնել։ Շնորհակալություն։